Մենք վերջի 8 տարվա ընթացքում բոլոր տեսակի խնդիրներին առերեսվեցինք ու չունեցանք որևէ որակական լուծում։ Երբ տարածաշրջանի երկրները մեծ քայլերով առաջ են գնում, մեր երկիրը մնում է հետընթացի մեջ։ Հայաստանի տնտեսությունը շատ կայուն զարգացման վիճակում է, ինչքան ես գիտեմ, Եվրազիայի երկրներից ամենաարագ զարգացող երկիրն ենք մենք այսօր։ Երբ որ իրենց պետք է, իրենք ասում են, որ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը շատ լավ վիճակում է, իսկ այսօր երբ որ մտել են քաղաքականություն, փորձում են կեղծ տեղեկատվության միջոցով շահարկել այդ թեման եւ փորձել ինչ-որ քաղաքական դիվիդենդներ շահել։ Սամվել Կարապետյանի եղբորորդին Ազատությանը տված հարցազրույցում պնդումներ է արել, որոնք թե վիճակագրորեն, թե մասնագիտական շրջանակներում առնվազն տարակուսանք են առաջացնում։ Տնտեսագետ Կարեն Սարգսյանի խոսքով 2020-ին Քովիդից եւ պատերազմից հետո Հայաստանում տարեկան 7-9% տնտեսական աճ է գրանցվել։ Դա կարծում եմ բավական արդյունավետ տնտեսական զարգացման մասին կարող խոսել։ Տնտեսական աճի դինամիկայով, այսինքն աճի տեմպերով Հայաստանը բավական բարձր դիրքերում է, այսինքն 4-րդն է աշխարհում։ 2018-ին գյուղատնտեսության ծավալը ՀՆԱ-ում 822 միլիարդ դրամ էր։ 2025-ի տվյալով ավելի քան 898 միլիարդ է։ Ինչ է ասում Նարեկ Կարապետյանը։ Գյուղատնտեսությունը այս իշխանության կառավարման ընթացքում ցավոք անկում է ապրել։ Մենք 18 թվականի մակարդակից ավելի ցածր գյուղատնտեսություն ունենք այսօր 10% մինչև։ Մասնագետները հիշեցնում են, նախկինում գյուղ ոլորտի վիճակագրության հետ կապված խնդիրներ են եղել, իսկ ՀՆԱ-ի մեջ դրա կշռի նվազումը պայմանավորված է ոչ թե ծավալների նվազեցմամբ, այլ օրինակ ավելի մեծ եկամուտ ապահովող ոլորտների ակտիվացմամբ։ Կարապետյանի հաջորդ պնդումը աղքատության մասին է։ Աղքատությունը չի կարողացել կրճատի։ Վիճակագրությունը դարձյալ հերքում է Կարապետյանի եղբորորդու այս պնդումը։ Եթե 2017-ին Հայաստանում աղքատությունը 25.7% էր, 2024-ի տվյալով 21.7 է։ Տնտեսագետը նկատում է, Համաշխարհային բանկի գնահատականով Հայաստանը համարվում է բարձր միջին եկամուտ ունեցող երկիր։ 2025 թվականին նույն աղքատության ցուցանիշով, եթե մենք նայում ենք համաշխարհային այդպես ասած դասակարգում ըստ երկրների աղքատության ցուցանիշի, Հայաստանը գտնվում է 108-րդ հորիզոնականում, ինչը համարվում է այսինքն միջին դիրք, եւ այստեղ եթե մենք համացի համար նշենք, որ Հայաստանից ավելի վերևում, այսինքն վատ իմաստով, որովհետեւ այս վարկանիշային ցուցակը հակառակն է, այսինքն ինչքան բարձր, այդքան ավելի վատ, գտնվում են այնպիսի երկրներ, ասենք հետխորհրդային, ասենք Ուզբեկստանը, Մոլդովան, Կիրգիզիան, Թուրքմենիան, հարավ-ամերիկյան երկրներ Բրազիլիան, Վենեսուելան, Էկվադորը, եվրոպական երկրներից Կոսովոն։ Այսինքն սա ցույց է տալիս, որ այսինքն մեր դիրքերը այս առումով խոցելի չեն եւ եթե տենդենս կա կրճատվելու, կարծում եմ սա ավելի լավ, որ ասենք ընթացքում ավելի բարելավելու է։ Չի վատացե համնայն դեպս իրավիճակը։ Քաղաքագետը Կարապետյանի ուժի պնդումները մանիպուլյացիա է որակում։ Իրանք պետք է բացատրեն, թե այդ ինչպես եղավ, որ ըստ իրենց իրավիճակը այդքան վատ է, մինչդեռ մենք գիտենք, որ Հայաստանի տնտեսությունը այնպիսի տեմպերով է զարգացել, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը իրեն կարող է թույլ տալ համընդհանուր ապահովագրության այդ համակարգը ներդնել։ Հայաստանի Հանրապետությունը կարող է իրեն թույլ տալ զգալիորեն բարձրացնել կենսաթոշակները։ Հայաստանի Հանրապետությունը իրեն կարող է թույլ տալ շատ այլ կարևոր ծախսեր, որոնք բարձրացնում են թե Հայաստանի տնտեսության եւ թե մեծ առումով դիմադրողականության մակարդակը։ Նարեկ Կարապետյանը բաց սահմաններով Վրաստանի եւ իր հարևաններից երկուսի հետ փակ սահմաններ ունեցող Հայաստանի ներդրումներն է համադրել, նշել, թե վերջին 8 տարում որևէ լուրջ ներդրողի հետ հետաքրքիր գործարք չի կնքվել։ Տնտեսագետը հակադարձում է։ 20 թվականից հետո կտրուկ աճել են ներդրումների ներհոսքը Հայաստանի Հանրապետություն։ Իհարկե, սա դերևս շատ հեռու է, այսպես ասած, մեզ գոհացուցիչ լինելու այդ նիշից, սակայն տարբեր ծրագրերի իրականացումը, տարբեր ծրագրերի մեկնարկայթումը եւ թվիթ նախագիծը կարծում եմ կնպաստի միջազգային ներդրումների ներգրավմանը։ Ի վերջո, ինչով մենք կարող ենք այսինքն Վրաստանի հետ համատվել, Վրաստանը չի գտնվում տնտեսական շրջափակման մեջ, այսինքն ճանապարհների խնդիր չունի, իսկ Հայաստանի Հանրապետությունը միակ ասենք ճանապարհ ցամաքային ճանապարհն է, այսինքն արտանելու հետ կապված խելամիտ ավտոմոբիլային ճանապարհ էր, չէ, որը լացով մենք տեսնում ենք, որ անընդհատ ինչ-որ խնդիրներ առաջանում, թե ներկրման, թե արտանման ժամանակ եւ ցանկացած ներդրող միջազգային բնականաբար
Հայաստան մարտադրություն հիմնելուց նաև մտածել է արտահանման մասին, որովհետև Հայաստանի շուկան ցավոք սրտի շատ փոքր է։ Ներդրումները խոչընդոտվում էին այն ժամանակ, երբ որ իրենք էին իշխանություն, երբ որ իրենք էին հանդիսանում տվյալ իշխանության քաղաքական եւ ֆինանսական հնարավորները եւ իրենք նույնպես իրենց գործունեությամբ ուրեմն արգելակում էին Հայաստանում ներդրումները։ Հայաստանում քաղաքականությամբ զբաղվելու հայտ ներկայացրած 3 երկրի քաղաքացի Սամվել Կարապետյանը իր մյուս քաղաքացիություններից կհրաժարվի միայն այն դեպքում, եթե հաջողություն գնացի խորհրդարանական ընտրություններում։ Դուք որոշակի կապ տեսնում եք քաղաքացիությունից հրաժարվելու եւ ընտրական արդյունքների միջև։ Ընտրական արդյունքների միջև կապը կա այս է, որ հաջողության ժամանակ, ոչ թե դեպքում, այլ ժամանակ։ Իրենց համար ավելի կարևոր է օտար երկրներում իրենց քաղաքացիությունը, քան օրինակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը։ Իհարկե շատ պատճառաբանումներ բերում են, բայց ակնհայտ է, որ իրենց խոսքի եւ գործի մեջ հակասություն կա, իրենք ասում են, որ մենք եկել ենք հանուն Հայաստանի Հանրապետության, չգիտեմ ինչ որ հերոսություններ անենք, բայց երբ որ գալիս է գործնական քայլի ժամանակը, մենք տեսնում ենք, որ իրենք նույնիսկ իրենց մյուս երկրների քաղաքացիությունից չեն ցանկանում հրաժարվել այ հանուն իրենց ասած գաղափարների, եւ սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ այս մարդկանց համար առաջնայինը իրենց անձնական նեղ անձնական շահն է, քան Հայաստանի Հանրապետության քաղաքական հեռանկարը կամ ինչպես իրենք ասում են այդ փրկվելու ճակերտների մեջ այդ հեռանկարը, իսկ իրականում փրկվելու այստեղ ոչինչ չկա Հայաստանի Հանրապետությանը, եթե իհարկե փրկվելու ինչ որ բան էլ կա, ապա պետք է Հայաստանի Հանրապետությունը փրկել հենց իրենցից։ Քաղաքագետի պնդմամբ մինչև ընտրություններ ապա տեղեկատվության պակաս չի լինի, քանի որ խաղաղության գնացող ու զարգացող երկրի մասին ընդդիմությունը ասելիք չունի։ Մերի Խաչատրյան, Դավիթ Մաչկալյան, Հովհաննես Քյոսյան, լուրեր։